Եվ այսպես ուշադրություն հրատապտերեկատվության ընդգրկեցնում անպայման դիտեք, մինչև վերջատ կարևոր է։ Թուրքիայի իշխանություններին դուրս չի եկել այն փաստը, որ Իրանի արտգործ նախարարը Թուրքիայի իր գործընկերոջը հայտնել է հետևյալը, որ տարածաշրջանում որևէ տարածքային փոփոխություններ իրենք չեն հանդուրժելու։ Սա հասկանում ենք իհարկե բոլորս, թե ինչին է վերաբերվում։ Խոսքը վերաբերվում է Սյունիքի միջանցքին, երբ Իրանը բազմիցս խոսել է դրա մասին ու ասել է, որ դա իր համար կարմիր գիծ է, և այստեղ Հայաստանի և Իրանի բարեկամական կապն էլ նույնիսկ եթե չլինի, ապա դա իրենց համար նաև անվտանգության խնդիր է, և տվյալ պարագայում Ադրբեջանը թող հույս չունենա, որ կստանա Սյունիքով միջանցք։ Նաև պետք է արձանագրենք հետևյալը, որ ադրբեջանական իշխանությունների կողմից կազմակերպված Լաչինի միջանցքի փակումը ուներ հետևյալ նախապայմանը, որ իրենք կհասնեն նրան, որ միջանցք միջանցքի դիմաց բանակցություններ կկարողանան սկսել Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ, և նրանք կառաջարկեին Լաչինի միջանցքը Սյունիքի միջանցքի դիմաց, մինչև Հայաստանի Հանրապետության սահման ադրբեջանական իշխանությունները կառուցել են միջպետական ճանապարհ և սպասում են, որ Հայաստանը կսկսի արդեն շինարարությունը և Ադրբեջանին կտա այդ միջանցքը, և Ադրբեջանը տվյալ ճանապարհը կկապի միջանցքին և միանգամից կապ կունենա Նախիջևանի հետ, բայց արի ուրեց, որ Հայաստանը չի պատրաստվում Ադրբեջանի նման վայելքներ մատուցել, Հայաստանի Հանրապետության իշխանությունները դեռևս այս ընթացքում մտադիր են Ադրբեջանի հետ խաղաղության գնալուն, բայց դա չի նշանակում, որ դա լինելու է միջանցքով, դա լինելու է նոր տարածքներ հանձնելով։ Մեր երկրից ոչ մի տարածք Ադրբեջանին չի անցնելու։ Մենք հիշում ենք ադրբեջանական կողմի հարձակումները Ջերմուկի ուղղությամբ, սա շատ ագրեսիվ դրսևորում էր, և սա նշանակում էր հետևյալը, որ Ադրբեջանը դեռևս պատրաստ չէ և նույնիսկ ցանկություն չունի խաղաղության գնալուն, իսկ նման դեպքում ադրբեջանական իշխանությունները պետք է արդեն կրեն դրա լրջագույն պատասխանատվությունը, իրենք են խառնում ամեն ինչ, և իրենք չեն ուզում, որ լինի խաղաղություն, և հետո էլ ասում են, որ իրենք պատրաստ են խաղաղության պայմանագրին։ Խաղաղության պայմանագիր ստորագրելով հաջորդ օրը կարող է լինի պատերազմ, և սա ոչ ոք չի երաշխավորում, որ եթե ստորագրվեց այդ պայմանագիրը, ապա ամեն ինչ վերջանում է և խաղաղություն է տիրում, ամեն հարց արդեն լուծված է, նույնիսկ կբացվեն սահմաններ, այսպիսի բան չկա, Հայաստան ասում Ադրբեջանին եկեք, մենք տալիս ենք ձեզ անցակետ, ինչպես կա Վրաստանի հետ, Իրանի հետ, և դուք կկարողանաք Հայաստանի ճանապարհներով երթևեկել գտնան Նախիջևան, Ադրբեջան հրաժարվում է, և սա իրականում տարօրինակ է, բոլորի համար, եթե Ադրբեջան հրաժարվում է, ուրեմն ադրբեջանական կողմը մտադրություններ ունի մշտական ճանապարհ ստանալ Հայաստանի Հանրապետությունից, որը նշանակում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության խախտում, և Հայաստանի Հանրապետությունը նման զիջումների եթե գնա, ուրեմն ինքը կկորցնի Սյունիքը ամբողջությամբ, և նաև իրանական կողմի հետ մենք կարող ենք ունենալ պրոբլեմներ, որովհետև Իրանը ամենայն դեպս աջակցում է Հայաստանին Սյունիքի մասով, և ցավալի կլինի, որ Հայաստանը գնա ու ասի, մենք տալիս ենք միջանցք։ Նախ միջանցք տալով Հայաստանը կկտրվի իրանական կողմից, ինչքան էլ որ ուզում են ասեն, որ դա անհնարին է, դա անհնարին չէ։ Ադրբեջանը կարող է ամեն օր էլ սադրել, և ադրբեջանական կողմի սադրանքներից արդեն իսկ հասկանալի է, որ տվյալ միջանցքի ցանկությունը Հայաստանի Հանրապետությունը երկու մասի բաժանելն է և Սյունիքին տիրանալն է։ Իհարկե Թուրքիայի համար այս ընթացքում ցավալի է Իրանի կողմից լսել նման հայտարարություններ, բայց Թուրքիան ինքը գիտի, որ Իրանը շատ լավ հասկանում է, թե ինչ է կատարվում տարածաշրջանում, և ինչպիսի աղետներ են ծրագրում Թուրքիան և Ադրբեջանը միասին։ Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է, Լեռնային Ղարաբաղի ճանապարհը շարունակաբար մնում է փակված։ Արդեն 1 ամիս է, ինչ փակված է Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող միակ ճանապարհը, և անհույս վիճակ է, ոչ մեկ չի կարծում, որ այդ ճանապարհը կարող է ապագայում բացվել։ Հույսներս դնում ենք այն ճանապարհի վրա, որը կառուցվում է և որը պետք է շրջանցի Լաչինի միջանցքը, այսինքն Հայաստանի և Արցախի կապը
փոխվելու է նոր ճանապարհ, այդ ճանապարհով էլ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը չի ցանկանում երթևեկել, որովհետև այնտեղ ադրբեջանցիները ունեն վերահսկողություններ։ Բայց մեզ համար իրականում տարբերություն չկա, եթե Ադրբեջանը այսօր փակել է Լաչինի միջանցքը, որը վերահսկվում է ռուս խաղաղապահների կողմից, Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղում ցանկացած ճանապարհ կարող է փակել, որովհետև խաղաղապահ զորախումբը արդեն իսկ ցույց տվեց իր անգործության մակարդակը։ Նրանք թույլ են տալիս, իսկ Ադրբեջանը օգտվում է այդ առիթից, եւ Ադրբեջանին մեղադրել պետք չէ, որ մենք թույլ ենք, Ռուսաստանն էլ մեր գործընկերն է ու ամեն ինչ վատ է գնում։ Ադրբեջանին դրա համար չենք կարող իհարկե մեղադրել, մենք կարող ենք միայն ինքներս մեզ մեղադրել, գործընկերներ ընտրելու հարցում, սեփական որոշումները ընդունելու հարցում, ով ասես գնաց Լեռնային Ղարաբաղ ու որոշեց, որ ինքը այնտեղ քաղաքական պաշտոն պետք է ստանա, ով ասես առնվեց Լեռնային Ղարաբաղի գործին, ով ինչ ուզեց արեց, դրա համար էլ այսօր Լեռնային Ղարաբաղի վիճակը էս է, մարդիկ կանգնած են փաստի առջև, եւ մենք չենք զարմանա, որ ապագայում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակ հարցը ընդհանրապես հանվի, դրվի սեղանին միայն մեկ հարց, դա էլ կլինի հետեւյալը, որ Լեռնային Ղարաբաղի հայությունը կամ պետք է մտնի Ադրբեջանի կազմի մեջ, կամ պետք է իրանք լքեն Լեռնային Ղարաբաղը, եւ ադրբեջանական իշխանությունների այս պայդրությամբ միակ նպատակը Լեռնային Ղարաբաղի ժողովրդին սեփական տների ցանելն է եւ այդտեղ ադրբեջանական բնակչություն լցնել։ Չենք կարծում, որ ադրբեջանցիներ եւ Լեռնային Ղարաբաղի հայությունը կարող է լեզու գտնել, նրանք դառնալու են թշնամի, նրանք դառնալու են ցեղասպանության զոհ, եւ որևէ ձեւ այդ խնդիրը չի ստանալու լուծում, քանի դեռ տվյալ խնդիրը միջազգայինորեն ունի հետեւյալ պատկերը։ Ամբողջ աշխարհը կարծում է, որ Ղարաբաղը դա ադրբեջանի տարածք է, որովհետեւ ամբողջ աշխարհը սնվում է ադրբեջանական նավթով ու թուրքական զենք զինամթերքով, նրանց համար սկզբունքային է դուրս գալ Թուրքիայի կամ Ադրբեջանի դեմ, այդ թվում նաև Հայաստանի գործընկեր համարվող Ռուսաստանի Դաշնությունը, եւ հետեւաբար Հայաստանի Հանրապետությունը երբևիցե շանս չունի, այսպես ասած, դուրս գալ ամբողջ աշխարհի դեմ, Ռուսաստանը դուրս եկավ ամբողջ աշխարհի դեմ։ Միայն մի քանի պետություններ են, որ ՆԱՏՕ-ի անդամ են եւ չեն խառնվում այդ ռուս-ուկրաինական պատերազմին, մնացած պետությունները իրենց ողջ ջանքերն են ուղում Ռուսաստանի Դաշնությանը ծնկի բերելու համար ու բերել են։ Ով է ասում, որ Ռուսաստանում լավ վիճակ է։ Ասում են մարդիկ, ովքեր որ դրա հետ մեկտեղ նաև տեսնում են, թե ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետությունը։ Ամբողջ Ռուսաստանը տեղափոխվել է Հայաստանի Հանրապետություն, եւ սա նշանակում է, որ Ռուսաստանում կյանքը կանգնած է, եւ մարդիկ նույնիսկ չեն ցանկանում այնտեղ ապրել սեփական տներում, չեն ցանկանում նախ նրա պատճառով, որ այդտեղ ամեն օր զորահավաք է եւ կարող են իրենք էլ զորակոչվել բանակ Ուկրաինայի դեմ պատերազմ մղելու համար, եւ հետո էլ կյանքի որակն է ընկել շատ բաներ։